Լեզվի ձեռն է մահը եւ կյանքը, խաղաղասեր լեզուն կենասծառ է։ Լեզվի պատճառով են շատերը բաժանվել ընտանիքում։ Ծեծ կերե, աղջի լեզուդ պահի, ինի չի պահում։ Մենք պետք է սովորենք կյանքը, թե չէ ընդունենք ավետարանը, գիտի, իմանալու իմաստը որն է։ Ավետարանը ապրենք եւ ավետարանի կյանքի բնությունը մեր մեջ ձևավորվի, որ աստվածային բնությանը հաղորդ լինենք, բայց մի բան կա խանգարում, աշխարհի մեջ ցանկություններ կա, որոնք խանգարում են այդ բնության հաղորդ լինենք։ Պետրոսը գրում է այդ մասին։ Կնոջ մոտ եւ մարդկանց մոտ մի որակ կա, դա առաքինը առաքինությունն է։ Առաքինությունը, դա բարձր որակ է մարդկանց մոտ, ինչ առաքինի մարդ է, ինչ համեստ է, ինչ կորեկտ է, ինչ պարկեշտ է, ինչ մաքուր է խոսում։ Իրա բերանից վատ բան չես լսի, նրա նստելաձևն անգամ հաճելի է։ Մենք պետք է սովորենք մարդ դառնանք։ Սիրուն ես, եթե քո շնորհքը չի, շորեր ես հագեցել քոնը, չշորա էլի։ Բայց ներսի մարդը ով է։ Սա է։ Ես առաջին համար եմ ասում։